Так, սկսենք այս կոմպլեկտից սա կանացի սպորտային հագուստը ընդհանրապես երկնագույն գույնի հետ սեր ունեմ ցանցուրտ եմ եւ մտածում եի որ վազելու համար առյայի համար այդ երկար սվիտեր շատ հաստ դրոխնիտ կա հա եւ այտենց հագուցում Եվ իր հետ կայքում առաջարկվում էր այս շորտերը։ Կամ մի այո, այս շորտերի բաժնում էլ սա էր։ Որոշեցի, որ միասին գեղեցիկ կնայվի, իրականում գույները բավականին մոտ են։ Ավելի շատ այս գույնը ու այս գույնն է մոտ։ Շատ գեղեցիկ կնայվի կարծում եմ եւ վազելու համար լավ եւ առօրյայում հագնելու համար կարծում եմ նույնպես շատ լավ է։ Գոհեմ որակից իմ սիրած հաստ տաքուկ որակն է, ընդհանրապես ես միշտ գրում եմ իմ ֆիրմայի հագուստը, իմ ֆիրմային ամենալավն է եւ ամենակարևորը որ իմն է, ես մեծ հաճույքով եմ գրում այնինչ ես գնում եմ Faber-Lic-ից, ես շատ սիրում եմ, գնահատում եմ, նրանք անմահ են, թմահ են այս հագուստները, որոնք ես առնում եմ, որովհետեւ Երբեք ես չեմ տեսնում Faber-Lic-ի շորերի մաշվելը կամ փչանալը, ես չեմ տեսնում։ Սկսենք բլուզից, արտիկուլ 86-28-62, սվիտշոտ սը բրինտոն, գալուբոյ, չապը M, 80% բամբա, 20% պոլիեստեր։ Так, եւ շորտերը, չապը M, սվետլսինի, 52% բամբա, 35% պոլիեստեր, 3% սանդեքս։ Կտորները տարբերվում են, շորտերը փափուկ չի ընդհանրապես, տեսեք, ինձ ավելի ձիգ կտոր է, մի քիչ էլ ձգվող։ Շորտերի մեջի հատվածը այսպես է։ Ես օրինակ կնախընտրեի, որ շորտերն էլ այս ձև լիներ, այս մատերիալից լիներ, բայց ոչինչ։ Սա ինչ վերաբերվում է այս հագուստին։ Так, հիմա Մյուսը Դա-դա-դա Սրանք իմ ամուսնու կոշիկներն են, չեմ տվել հագնի, որ նկարեմ, բացեմ եւ նկարեմ, որտեղ շատ եմ սիրում այս պահը։ Արտիկուլ 88-65-30, չափը 44 չափն է։ Նույն սրանից այս հատվածում երկնագույն երանգով տղայիս համար եմ վերցրել, արդեն մեկ ամսից ավել է, հագնում է, շատ հավանում է, ամուսինս էլ իր բոթասին էր սպասում, շատ լավ վարիանտ է, կակրաս ավելի աշնանային տարբերակը։ Ինչպես միշտ ես կարծում եմ, որ որակը հիասքան չա, տեսնենք ինչքան կհագնեն տղաները, տակացուն բավականին կոշտ է, ես ու սա կարելի է իհարկե ծալել ցանկության դեպքում։ Այսպես արտիկուլը ասեցի դες։ Այս հատվածում կտորները Այս ամբողջը էկո կաշի է։ Եվ հաջորդը։ Հաջորդը իմ ներքնազգեստն է։ Ես այն բավականին մաչելի գնով եմ վերցրել, ռասպրադաժայում էր, իսկ ինձ պետք էր նոր լողազգեստ։ Ճիշտ է, ես Տիգրովկայի սիրահար չեմ, բայց կար սա, վերցրեցի սա, որովհետև հեսա ձեզ ցույց կտամ, որակը սուպեր է։ Արտիկուլը 50-40-02, ես գիտեի, ես Faber-Lic-ից սա իմ երրորդ թե չորրորդ լողազգեստն է, ես սպասում էի շատ լավ բան ու ես ստացա շատ լավ բան։ Այստեղ երկու տակա, դուք պատկերացնեք, հա, Որակը շատ լավն է, շատ փափուկ, շատ ձիգ կտորա։ Հատվածում պաշտպանիչ թաղանթը, այս հատվածում
բարձիկներ կամ որոնք կարելի է հանել ցանկության դեպքում, ես չեմ սիրում սովորաբար այս բարձիկները հանում եմ այսպես, այստեղ լողավազան եմ ուզում գնամ եւ ինձ մի քիչ թարմություններ պետք, եթե չեմ սխալվում մոտ 8 թե 9000 դրամ եմ գնել, մի անգամ շատ վաղուց ես էս գնով լողազգեստ էի գնել, որը մի անգամ եմ հակի, դրանից հետո ինքը փչացավ, լվանալուց հետո փչացավ, իհարկե դա ֆաբերլիկիս չէր, սա ես գիտեմ, որ ես շատ երկար տարիներ կհակնեմ, ինձ թվում է մի 5-6 տարի ինքը ինձ կծառայի, ես էլի ունեմ ֆաբերլիկից, հենց հիմա հակնում եմ, բայց մի քիչ ավելի նորություն եւ թարմություն էի ուզում. Так, սև գույնի շորտեշ, նույն կապույտն է, կապույտի նույն ձևն է, ուղղակի սև, ես ձեզ նոր ցույց տվեցի սրա կապույտը, այստեղ ամեն ինչ նույնն է, շատ սենց մուգ հագեցած սև գույն է, շատ գեղեցիկ է, արտիկուլը 86-30, 84, Так, մյուսը իմ տաբատն է, արտիկուլը 86-30-36, և կարելի ասել Եվի վերջինն եմ թրցրել, պահեստում համենայն դեպս իմ վերջինելուց հետո այլևս չկար, ես նաև իր հետ վերցրել եմ փափուկ հենց նույն գույնի բլուզ, էլի ֆաբերլիկից, դա դեռ չեմ ստացել, բայց կստանամ շատ շուտով սրա հետ հագնելու համար, մի հատ է շատ գեղեցիկ պոլո բլուզ եմ պատվիրել, կտորը լավն է, ես շատ նմանեցնում ես մեր վերջի կոլեկցիային, որ կապույտ գույնի առա, արտիկուլ 86-30-36, 98% բամբակ, 2% սանդեքս, ես հատվածում ռեզինը, կողքերից գրպաններ ունի, բավականի խորը գրպաններ ունի, ներքևի հատվածում ուղղակի ուղիղ իջնում է, լավն է, ինքը հիմնական գարդերոբի համար շատ հարմար գույն է, ամեն ինչի հետ կսազի, և նաև ինչը դուր է գալիս, ես վերջերս այս ներքևի հատվածը, որ մի քիչ նեղացող, կարճ, իմ հիմնական բազային գարդերոբի մեջ կգնա, շատ լավն է. Սա ընկերներ, սա ամբողջ տղամարդու ներքնազգեստ է, ես էլ չգիտեմ այսքան ինչի եմ առել, սա M չափն է, ամ տղաներիս կհակնեն, Так, սա M չափնա, սա M, սա XL-ա, XL-ի արտիկուլ 82-467, 95% բամբակ, 5% էլաստան, երեխեք որակը սուպեր է, սրանք իմ տղաները հակնում են 4-5 տարի հագնում ենք մենք այս ներքնազգեստը, ես գիտեմ ճիշտ նսած, ինձ ամեն ինչ ստեղ ծանոթ է, շատ լավն է, հաստ լավ կտոր է, ձիգ կարեր են, ճիշտ ներքնազգեստը, իսկ ստեղ XL է, սա նույնպես XL, սա նույնպես XL, XL, սրանք մեծ են, իսկ սա M-ն է, M-ի արտիկուլը 83-46-82 արտիկուլը, որ պետք է վերցրեք, այսպես էստեղ մի հատ տաք զուգագուլ պայա, ուզում էի որակը տեսնեի, ճիշտ ասած պատվիրելուց առաջ,
սրանք բրդյա զուգագուլպաներ են, մեծ տեսականի կար բրդյա զուգագուլպաների, այստեղ փոքր ամինչ գրված, ու ես չգիտեմ դու կարողա, կարողանաք սենց կամերան մեծացնենք, արտիկուլը 82-05-71, հա, չնայց աստավը չկարթացինք, բայց մերեք աստավն է կարթանք, 70% բուրդ, 25% պոլիամիդ, 5% էլաստան։ Բրդի նասկիներ Ֆաբերլիկից շատ ունեմ, սիրում եմ, պետքա նամանավանդ է սեզոնին, սա կգնա իրանց հետ, սենց մուկ սիրի է, ինչ-որ ընդհանրապես բրդյան ասկիներ շատ-շատ եմ սիրում, նամանավանդ այս փափուկները, որ առաջ տատիները գործում էին, մի տեսակ կոշտ էին լինում, թելերը ծակում էին, բան, սրանք չեն ծակում, շատ հաճելի է կրելը։ Դա քանի որ մենք դեռ տրիկոտաժի մեջ ենք, ես ուզում եմ ձեզ նաև ցույց տամ այս գուպկան, արտիկուլ 91-04-86 այս վերցրել եմ մաքրության համար, հիմնականում վերցրել եմ լոգասենյակի համար, հետաքրքիր սենց չոր կտորը, առաջին անգամ եմ սենց կտորի հետ հանդիպում, ինքը մի տեսակ լավ չորը, իստվումա լավ կմաքրի, փորձի համար եմ վերցրել, կար սրանից ձեռնոց, կար նաև սենց կլոր դիսկ, ես սա վերցրեցի, կփորձեմ, և եթե ինձ դուր գա մատերիալը, շատ հետաքրքիր է, գիտեք, ինքս էս չորոտ է, ինքը փափուկ չի, որ ցելոֆանի մեջ էր, ինձ թվում էր փափուկ է, բայց հիմա, որ սա ձեռք եմ տալիս, ինքը չոր է, բավականին կոշտ է, ինձ թվում է, ինչ-որ մաքրության համար շատ օգտակար բան է լինելու, լոգասենյակի պատերի մաքրման համար եմ վերցրել, կաֆելի մաքրման համար եմ վերցրել, մյուս այս փափլիկն է, հուսով եմ երեխաների ձեռքից չեմ վերցնի, արտիկուլը 55-280, վերցրել եմ մազերս հավաքելու համար, իսի գեղեցիկ փափլիկ զայչիկա, տեսնենք հարմարա, թե չէ։ Այո, շատ հարմար է, տակ, հակուստը կոսմետիկան վերջացրեցինք, կոսմետիկան արդեն սեղանին է, բայց այստեղ կոսմետիկայից բացի կա նաև մի քանի բաներ, որոնք ես առաջին անգամ եմ վերցնում, և ինձ շատ-շատ հետաքրքիր է սրանք բացելը, սա պարտատիվնի իրիգատր, բերանի խորոչը լվանալու համար, ատամները և ատամների և լնդերի արանքը մաքրելու համար, ջրի շիթո օգտագործում, ես ունեմ իրիգատոր ուրիշ ֆիրմայից և շատ ուրախ եմ, որ հիմա նաև ունեմ իմ ֆիրմայինը, տակ ասեմ ձեզ արտիկուլը 91-04-25, ահա սահանեցի, դուպի միջից եստեղ ինստրուկցիա և այլ ենց ինչ-որ բաներ, իրա հետ եկել այնց նաև 2 հատ նասատ կամ, սորաբար իրգատորների հետ 2 հատ նասատ կայա գալիս, աչքիս աստեղությալ է, հա, ըհը,
Եվ հենց ինքը իր գատրը։ Այստեղ հավաքվում է ջուր, ես չգիտեմ ոնց է։ Այստեղ։ Ահա։ Այստեղ ջուր է լցվում, փակվում է։ Այսպես հետաքրքիր ձև է ինքը, տեսեք, այսպես բացվում է։ Եվ այսպես փակվում է, այստեղ իր զայրադիչնիկի տեղն է։ Այստեղ հագնում է իր գլխիկը և միանում այստեղով, հիմա հոսանք չունի, հոսանք չունի, սա սխմելով գլխիկը հանում ենք, դնում ենք, այստեղից շատ ուժեղ ջրի շիթա դուրս գալիս, որը անդժվարամատչելի հատվածներում բերանի խորոչի մաքրում է ատամների և լնդերի արանքը, սուպեր բանա, ովքեր որ բրակետներ ունեն կամ իմպլանտներ ունեն, ես ունեմ իմպլանտ, դրա համար ես միշտ սրանով եմ լվանում, շատ օգտակար գործիքը, ուրախ եմ, որ ունեմ իմ ֆիրմայինը, օգտագործեմ մեծ հաճույքով, մնացինք առաջ, էլի մի քանի նոր բան, որոնք առաջին անգամ եմ վերցրել, սա կոշիկների չորացուցիչն է, օգնում է կոշիկները շուտ չորանալ, գալիս եք անձրևից տուն, այս իրանք դնում եք կոշիկի մեջ և ձեր կոշիկները շատ ավելի արագ են չորանում, որտև ստեղ խոնավություն կլանող ինչ-որ հատիկներ են, ես ուզում էի վաղուց վերցնեի, արտիկուլը 11876, այստեղ ինչ-որ ուսլովի охранения, ինստրուկցիա կ պրիմինենյու, ապակովքը, մի քանի ժամ դրեք կոշիկների մեջ, չես այստեղ նկարի մեջ ցույցա տրվում, դե ձեր կոշիկները շուտ կչորանան, հաջորդը այս եղունգիների խարտոցն է ապակուց, արտիկուլ 91434, ես մի հատ էլ ունեմ էլի ապակուց խարտոց Ֆաբերլիկից, որը շատ-շատ եմ հավանում, ես չէի պատկերացնի, որ ապակուց խարտոցներ կդարնան իմ ամենասիրելի խարտոցներ, որով հետև նրանք ընդհանրապես չեն վնասում իմ մաշկը, իսկ ես զգայուն մաշկ ունեմ, դու կաղոս նույնիսկ մաշկիտ վրա ունես, իրանք չունեն սուր ծայրեր, ընդհանրապես բոլոր կողմերից գլորիկա ինքսնց, շատ հարմար է, նույնիսկ երեխաները կաղ են սրանց օգտվել, ինձ շատ-շատ է դուր գալիս, ես խարտոցով հնարավոր չի քեզ վնասել, հնարավոր չի ինչ-որ ռեսկի բաներ անել, իրանք նաև բավականին ինչքան է, որ հետաքրքիր է, բայց չգիտեմ ինչի, ինձ թվում է իմ մյուս խարտոցը ավելի լավ էր խարտում, քան սա, ու լավ կփորձենք երևա, բայց պատյանը ինչ-որ դուր է գալիս, մի տեսակ շատ էլեգանտ բան ասեք, տակ, մյուսը, որ իմ համար նորություն է, դա այս գործիքն է, որ գչում է պեմզը դլյա ստուպնիչ, սենց առաջի հայցքից շատ արյունակ մի բանը, որ չեմ հասկանում, սա ինչ պետք անի, ոնց պետք անի, արտիկուլը 910194, բայց քանի որ ինձ պետք էր և ինքը ինձ հետաքրքիր էր, որոշեցի գնել, համեն ձեզ ցույց տալ, նենց հրաշալի կարծիքներ էր գրված իրա մասին կայքում, որ կարդաս ու չառնես չի լինի, որ կարդում ես ուզում ես առնես, ուրեմն այստեղ ինչ հետաքրքիր բան է բացահայտվում, այստեղ ուրեմն ապակի է, թվում է թե ապակի է, որը բրնող մասնիկներ ունի, թե սենց հիմա քաշեմ, մատս սենով կալի է եղունգի խարտել, շատ լուրջ բան է, սենց նայում եք, ծվում է թե գլատկի է, բայց իրա վրա ինչ-որ սենց պշիկներ կան, իրա վրա
հազիվ է դա մատով զգացվում, որտեվ շատ մանր է, ինչ հետաքրքիր է, սա փաստորեն ապակի է, այս գործը անում է ապակին, եվ այնքան սուր է, ասենց որ անում եմ չէ մատով, մատերը սենց խարտում է, հետաքրքիր է, տակ ոտերի սրա փորձեցի, վաղ, մի խոսքով մոշնի բանա երևում, չէի մտած երբեք, որ ապակու վրա, չգիտեմ կամերաս տես կարողում, այս հատվածում տեսեք սա կսեցի պրոստ ոտիս, ինքը սենց մաշկը սքերեց, շատ լավ քերող հատկություն ունի, իրա վրա այս հատվածում, որ մատս կպնում է, սենց բռնում է մատս, առաջին անգամ եմ տեսնում սենց բեմզա, բայց շատ լավն է, և դիզայնն էլ է շատ լավը, կարծում եմ լոգասենյակում գեղեցիկ կնայվի, և բոլորը կհարցնեն, թե սա ինչ է, մնա կարևորը, որ ֆիրմայի անունն է, տակ, տեսնենք ինչ կա էլ իմ համար այստեղ նորույթ, իմ համար այստեղ էլ նորույթ, կա, եվս մի նորույթ կա, մոնարդայի յուղ եմ վերցրել, վիտամին Ե-ով, նել կուտիկուլա մոնարդա, վերցրել եմ եղունգների համար մոնարդայի յուղ, չնայած ինձ թվում է սա միայն եղունգների համար չի, բայց ես վերցրել եմ կոնկրետ տղաների համար, որովհետև բորբոքվում է իրանց եղունգները մեկ-մեկ, ինչանուշ հոտ ունի, լիմոնի հոտ ունի, սա նաև շատ լավ հակասնկային միջոցա, ասեմ ձեզ, չնայած հույսով եմ, որ սունկ չիմ երեխաների մոտ, բայց ամեն դեպքում եղունգը բորբոքվում է տղայից, ես վերջերս, արտիկուլը 67-34, այն հակասնկային շատ լավ խնամող յուղ է, որը նաև նպաստում է գեղեցիկ եղունգների աճին, այն կարելի է ուղղակի էլ վերցնել և օգտագործել, ուղղակի և կարելի է որպես բուժման նպատակով վերցնել, ես ավելի շատ բուժման նպատակով եմ վերցրել, կփորձեմ ձեզ կասեմ արդյունքը, շատ լավ բնական հակաօքսիդիչ բան է սա, հակասեպտիկ նյութայինքը, այսինքն առանց քիմիայի դու կարող ես բուժել քո եղունգների հետ կապված խնդիրը, իհարկե եթե լուրջ բան էր չի, որոնք պետքա հիվանդանոց գնալ, մեր մոտ լուրջ չի, բայց կսկսենք կիրառել, մեկ էլ սա էր իմ համար նորույթ, հա չէ ես ինձ ասում եմ, բայց էլի ինչ-որ նորույթներ եմ հայտնաբերում, աչքերի մակիաժը մաքրող նյութը, սա, և սա, սա բիոսիցա, բյուսի արտադրանքն է, սա ես Ֆաբերլիկից միշտ էլ օգտագործել եմ, և աչքերի և դեմքի կոսմետիկայի մաքրման համար, սա նույնպես, սա հենց աչքերի համարը, այդպես, սա և աչքերի և դեմքի համարը, և նաև սրանով մաքրում են են կայուն տուշերը, որոնք ոչ մի բանով չես կարող մաքրել, սրանով մաքրվում են շատ կայուն տուշերը, տակ, հիմա անցանք արդեն և մնացած իմ համար ծանոթ տեսականուն, և իմ ամենասիրած յուղը մազերի իմ, արտիկուլով կգտնեմ, ձեզ ասեմ, արտիկուլ 82-15, սալոնքեր շարքի մազերի յուղն է, մենք երկու աղջիկներս էլ երկար մազեր ունենք և խնամում ենք մեր մազերը, մեր մազերի յուղը վերջացել էր, մենք սպասում ենք մեր յուղին, այժմ ունենք երկու տուպ, մեկ երկու կաթիլը վերցունեք մազերի վրա, մատների վրա, հարդար մեկ ձեր մազերը և ստանում եք սուպեր սանրվածք, և սուպեր սանրվածք, և ձեր մազերը խնամվում են, և փայլում են, և շատ անուշ բուրում են, ամբողջ օրը ես յուղի բույրը ձեր մազերին է լինելու, ձեզ հիշացնելու է իրա մասին, շքեղ բույր ունի և շատ էֆեկտիվ միջոցը սանրվածքը երկար սլացիկ պահելու համար, շատ լավ բանը, իմ համար էլ նորություններ չկան, վենտոնիկ եմ վերցրել ոտքերի երակների համար, շատ լավ բանը, 17-33, չնայց արդեն ահագին բաներ չկա, բայց ամեն դեպքում դեռ օգտագործում եմ, ահագին խնդիրներ հաղթահարել եմ,
Ուրեմն սրանք մեկ աղջիկաս մեկը տղայիս համար է, դեմքը լվանալու փրփուրը, 4-ը մեկում սա եւ փրփուրը եւ մասկայա եւ սկրաբա, ինչ ասես։ 4-ը մեկում արտիկուլ 0466 շատ հարմար է երիտասարդ մաշկի համար, որը հակված է, հակում ունի կորիակների, բզուկների, բշտիկների եւ այլն։ Սև կետերի մաքրման համար։ Այս սերիան ընդհանրապես այդ երիտասարդական սերիա է համարվում։ Так, ես վերցրել եմ հիգենիկ գել, հիգենիկ լվացումների համար, ընտանիքի համար եմ վերցրել, ով կուզիք օգտագործի, մեր արդեն վերջանում է, արտիկուլը 2888, այսպես, ինտիմ գել լվացվելու համար, այսպես, քանի որ օճառ չի կարելի օգտագործել, այս գելերը կարելի է։ Так, мюсы есть стаца укрепляющий гель бальзам против выпадения волос. Самозатапутян дем бальзам, артикул 1680. Ми хат октагорцум եմ եւ мюсы վերցրեցի. Ընդհանրապես մազաթափության սերիան ես վերջերս իմ ուշադրության կենտրոնում եմ։ Օ, հնքերի շատ սպասված գելը, ըստ աղջիկը սա իմ ձեռքից կթրցնի, երկու հատ եմ վերցրել, մեկը ինձ, մեկը իրեն։ Հոնքերը սանրելու, ֆիքսելու գելա, թապես լրիվ հոնքերի տեսքը փոխում է, չնայած ինքը թափանցիկ գելա, բայց այդ ֆիքսացիան արդեն խնամված, գեղեցիկ, սենց սալոնային տեսքա տալիս։ Так, ատամի թելեր, երկու հատ սև և սպիտակ, բերանի խորոչի բաժնում կարող եք գտնել, 13-14 արտիկուլը և 15-14։ Այստեղ է շատ սիրելի օճառն է, ընդհանրապես այս օճառը շատ լավ է նաև դեմքը լվանալու համար, ինձ որ ովքեր սիրում են օճառով լվանալ դեմքը, ես այս օճառը խորհուրդ եմ տալիս, սա նատուրալ օճառ է և սա շատ լավ է նաև բզուկների համար և մակիաժը մաքրելու համար, ինձ որ եթե օճառի սիրահարներ կան, վերցրեք, օգտագործեք։ Ես սա վերցրել եմ լոգանքի համար, երբ որ իմ գելերը վերջանում է, ես սուլֆատներով, ֆոսֆատներով մարմնի գելեր չեմ օգտագործում, так что ես իմ запасն որ եթե հանգարծի մարմնի գելը վերջանա, ես իրանով պետք է լողանամ։ Так, սա ատամ մածուկա, խտացված, 200+, արտիկուլ 1633, ուղղակի խիտ ատամի մածուկա բժշկական սերիայից։ Так, դեզոդորան դլյա օբուվի, սա նույնպես վերցրել եմ տղաների կոշիկների մեջ պչելու համար, որտև արդեն ձմերը, խունավը և սկսումա իրանց կոշիկներից հոտ գալ, իրանց ոտերին հիվանդություններ կպնել, սա և հոտնավերացնում և հիվանդություններն է կանխարգել, որպեսի կոշիկների մեջ ընկային հիվանդություն չապրի ու տենց ինչ-որ վատ բաներ չապրեն կոշիկների մեջ։ Так, մեր մազերի բալզամն է, միանգամից երկու հատ վերցրել եմ, որ քչություն չանի, մենք շատ սիրեցինք այս բալզամը, հենց հիմա օգտագործում ենք, սուպեր բալզամը, դպես էքսպերտ սերիան, մազերի խնամքի համար շատ լավ սերիա, Ֆաբրիկում կամ 3 սերիա, որ ես կարող եմ խորհուրդ տալ, մեկը էքսպերտն է, մյուսը Արիսուն է, մյուսը Սալոն Քերն է, ու իհարկե նաև այս բժշկական սերիաները, որոնք որ բժշկական են, այդ սերիաները նույնպես։ Հետաքրքիր է, որ ես ինքս ինձ շամպուն չեմ պատվիրել, հեչ լավ չեմ արել։ Так, ինչ եմ ես պատվիրել, ես պատվիրել եմ ստեղ թեյեր, ստեղ բրոնխո և գաստրո, և տեսնում եք թե ինչքան եմ պատվիրել, հիմա կասեք ինչ անում է սաղջիկը, և սա անտիստրեսն է, սա քնելուց առաջ եմ վերցրել, որ խմեմ, սա գաստրո է, սա բրոնխո է, դապես եթե իմ տունը չկա բրոնխո, գաստրո, ես ինձ վատ եմ զգում, որտև մեկը գայս ասմա փորս ցավում է, վսյո, խմմա գաստրոն, մեկը գայս ասմա կոկորդ ստացամ, խմմա բրոնխոն, ես հանգիստ եմ, ուրիշ տեղ ես իմ երեխաներին չեմ խմացնում, ինքս էլ չեմ խմում ուրիշ տեղ, միայն բրոնխո, գաստրո, և նաև վերցրեցի այդ հանգստացնող թեյը, սա պրոտեինային կոկտեյլը, 15 պորցիա, իմ երեխաները սպորտի են գնում և այստեղ 53% սպիտակուց է, սա սպիտակուցների և վիտամինների մեծ փունջ է, այստեղ վիտամին C,
վիտամին E, պանտենոլովայի կիսլատա, վիտամին B6, B1, B2, ֆոլիովայի կիսլատա, բիոտին, վիտամին B12, կալի, կալցի, ֆոսֆոր, մագնի, ցինկ, կրեմնի, ժելեզը, յոդ, սելեն, խրոմ։ Եվ այդ ամինչը այստեղ է։ Եվ սա նաև նրանց լավ նրանց համար, ովքեր սպորտով են զբաղվում, լավ նրանց համար, ովքեր միշտ չեն ուտում, ստեղ սպիտակուց կա, կլերացնեք սպիտակուցի քանակը, եւ նաև լավ նրանց համար, ովքեր նիհարում են, կարող են գիշերը խմել մի բաժակ, կշտանալ, քաղցր բան ուտել ու չչաղանալ, որովհետեւ ինքը շատ ցածր կալորիականություն ունի, եթե տեսնեք 98 կիլոկալորիա մեկ պորցիայի մեջ, այսինքն դուք ուտում եք մի ամբողջ պորցիա, կշտանում եք, հագեցնում եք ձեր սպիտակուցի կարիքը մի խոսքով, եւ ընդամենը ստանում եք 98 կիլոկալորիա։ Սա նիհայելու բանաձևը, նրանք ովքեր որ ախորժակի շատ լավ են, կարող են հաճախ սա օգտագործել ու չչաղանալ։ Ու ասեմ, որ շատ համով է նաեւ, շատ համով է, ես էլ եմ սիրում, մեկ-մեկ խմում եմ։ Так, այստեղ վանիլային, կոչվում է վանիլնա յաբլոկը, կոչվում է ապելսինովի տրոպիկի, 4 հատ թեյ եմ վերցրել, մեր շատ սիրած թեյերն եմ վերցրել, այս թեյը նաև շատ սիրում եմ, որտեղ մեր նախագահի նկարն է իր վրա, մի քիչ երկար ճանապարհակ է տուփերը սխմվել, այսպես, այս մեր ֆիրմայի թեյերն են, և իհարկե մնաց ձեզ ցույց տամ պրակլատկաները, և այս մի օճառը, այստեղ մի հատ օճառը կոշտ, ռոզվի կվարց, անհամբերեմ, որ փորձեմ հոտը, ուղղակի չեմ ուզում բացեմ հիմա, որտեղ դնելու տեղ չունեմ, շատ են գովում բույրը, և այստեղ իրոք կվարցա պարունակվում, տակ, գիշերային պրակլատկա, ցերեկային պրակլատկա, և ամենօրյա պրակլատկա, այսքան, իհարկե նախորդ պարտիա այստեղ ունեմ, սրանք կգնա դրանց մեջ, ես պետք է մոտապես մի երկու ամիս այլևս պակլատկա չառնեմ։ Մի խոսքով ընկերներ, սա իմ պատվերն է, այստեղ ատամիջոցքերն են, մնացած ես ցույց տամ, հա մեկ էլ այս դեզոդորանտների մասին սա ձեզ ցույց կտամ, սրանք ատամիջոցքերն են, սուպեր փափուկ չոտքեր են, երկու տարբեր գույն եմ վերցրել, տեսնենք ումը որ փոխելու է, կփոխենք չոտքերը արդեն, տակ, այստեղ 3 հատ մալակտիլինը, մալավտիլին մասին ինչքան պատմում եմ, այնքան կպատմեմ, սա իմ կյանքն է, իմ սիրտն է, իրեն մալավտիլինը մտել է իմ սիրտ, արտիկուլ 79912, այնքան բան է բուժում, որ չգիտեմ որը ասեմ, և այնքան լավ դեմքի կրեմը, այնքան լավ բուժում է ալերգիկ ցանը, վառածները, խփածները, լյուբոյ բան, ինչը ցավում է, կորագալի կսում եք անցնում է, և բերանի խորոչում, և կարող եք տամպոններ սարքել սրանով, մի խոսքով սուպեր բանը, այսա ամեն ընտանիքում ես խորհուրդ եմ տալիս, պետք է լինի, իմ երեխեքը արդեն ձեռ են առնում, ինձ ասում են ինչ լինում է, ասում ես մալավտիլին քսի, որտեվ այո, ինչ լինում է մալավտիլին քսում ես, ասում են դրա համար 3 հատ, ու ես 3 հատը շատ չիմ ես, բոլորս օգտագործում ենք մալավտիլին, տակ ուրեմն այստեղ շեյվինգ ֆոմ, փրփուրը սափրվելու համար, 2 հատ սափրվելու փրփուրը, և 2 հատ անտիպերսպիրան դեզոդորանտ, խնդրեմ, սա բոլորը իմ ընտանիքի համարը, ընկերներ ջան, եթե ձեզ դուր եկավ իմ գնումները, չմոռանաք ինձ դնեք լայք, և հետևեք իմ ալիքին, իսկ եթե ցանկանում եք գրանցվել, գրեք ինձ անձնական նամակ իմ տվյալները կամ վիդեոյի մեջ։